Ինձ ամենաշատը անհանգստացնում է, որ այս պատմության ընկալումը մեր իրականության մեջ չկա։ Այսինքն պետական բյուջեն մարդիկ պատկերացնում են, թե ֆիննախում կամ ինչ որտեղ երբեմն պատկերացնում են, թե կենտրոնական բանկում, չնայած կենտրոնական բանկը այս թեմայի հետ ընդհանրապես կապ չունի։ Մի հատ սենյակ կա, այնտեղ ասենք մի հատ էլ մեքենա կա, ասենց բանը փողը տպում են, բախշում փողը տպում են, այսինքն տենց էլ կարելի ասել, բայց մի շաբաթից հետո այդ փողով ոչ մի բան չես կարող առնես, որովհետև այդ փողի տակը աշխատանք չկա, արդյունք չկա։ Այսինքն եւ նույնը համայնքը, նույնը պետությունը, նույնը կազմակերպությունը ամեն ինչ սենց է։ Այսինքն այս դատարկ կացան տեսնելով հարցակվել բանի վրա, տանտիրու վրա, թե ինչի ճաշ չես էփե, բայց բան չկա էփելու, որտեղից էփի։ Հələ մի հատ էլ չենք թողում ինքը գնա աշխատի, որ եւ այս ընկալումը շատ կարեւոր է։ Վերադառնալով խոշորացման թեմային, էֆեկտը այստեղ է դա, որ ընտանիքը մեծանում է, այո կարիքը մեծանում է, բայց նաեւ աշխատող ձեռքերն են շատանում։ Գույքարկ վճարի պոտենցիալն է մեծանում եւ բաշխումներ անելու հնարավորությունն է մեծանում, ել չեմ ասում կառավարությունը սուբվենցիոն ծրագրերով եւ դոտացիաներով ավելի մեծ ֆինանսավորում է իրականացնում։ Եկեք արձանագրենք նաեւ, որ նախորդող շրջանում խոշորացման արդյունքում որևէ մտավախություն չարտահայտվեց։ Ոչ մի գյուղ իր անունը չկորցրեց, ոչ մի գյուղ իր ինքնությունը չկորցրեց, ոչ մի գյուղ իր տրադիցիան չկորցրեց եւ այլն եւ այսպես շարունակ։ Ընդհակառակը երևացին աշխատանքներ եւ կառավարության համար էլ է հեշտ։ Կառավարության համար հեշտ է աշխատել 60 համայնքի ղեկավարի հետ եւ մարզպետարանի, քան թե 600 համայնքի, քան թե 800 համայնքի ղեկավարի հետ, որոնց կացան սովորաբար դատարկը։ Համեցեք։ Պարոն վարչապետ, ըստ էության ամփոփելով նախորդ խոշորացումների 7 փուլերի օրինակները, միանշանակ կարող ենք պնդել, որ խոշոր համայնքները խոշոր ծրագրեր են կարողանում իրականացնել եւ այսօր մեր պետական համաֆինանսավորման ծրագիրը, որը համայնքներում ենթակառուցվածքների զարգացման ուղղված ամենամեծ ծրագիրն է, հասել ենք այն կետի, որ համայնքները ներկայացնում են 6, 7, 8, Վանաձորը 13 միլիարդ դրամի սուբվենցիոն հայտեր։ Այս կարողությունները եւ գումարի գեներացման եւ նաեւ նախագծերի պատվիրման, մրցույթներ իրականացնելու, աշխատանքները հսկելու համայնքներում այս պոտենցիալը գեներացվել է, այդ թվում մարդկային պոտենցիալը եւ առաջին հերթին մարդկային պոտենցիալը բացառապես խոշորացման արդյունքում, որովհետեւ հնարավոր չի մի գյուղական բնակավայրում ունենալ քաղաքաշինության բաժնի նորմալ մասնագետ, գնումների մասնագետ, նախագծեր կազմող, նախագծեր կարդացող, նախագծերից հասկացող, մրցույթներ իրականացնող մասնագետներ։ Եվ այս առումով, որ արդեն կարծում եմ նաև քաղաքացիների կողմից դժգոհություն չկա խոշորացման հետ կապված, որտեղ աշխատանքները տեղում ակնհայտ երևացել են։ Մենք ինչի ենք ընտրել այս համայնքները, սրանք հիմնականում խոշորանում են քաղաքային բնակավայր ունեցող համայնքների շուրջ, որտեղ մեր դոտացիայի բանաձևերն էլ գյուղական բնակավայրերով բաղկացած արդեն խոշորացված համայնքներին ավելի քիչ միջոցներ են տալիս եւ էականորեն միջոցները ավելանալու են սրա հաշվին։ Ընդ որում մենք պետք է նայենք այդտեղ էլի բան ունենք անելու։ Հիմա ես օրինակ նայում եմ Տավուշի մարզի օրինակը։ 4 բնակավայր է եւ վերջը նա ֆունդամենտալ խոշորացման թեման փակված է, վերջ, այլ այնտեղ խոշորացման օրակարգ չկա, որովհետեւ ոնց պետք էր խոշորանալ 4 Դիլիջան, Նոյեմբերյան, Բերդ, Իջևան խոշորացվեցին, ավարտեցին։ Հիմա մենք պետք է նայենք, թե որ էլի մարզ ունենք, որ թեման փակված է։ Այսինքն էլի մարզեր ունենք, որ թեման փակված է։ Կարծում եմ, որ արդեն կասկած չկա, որ դա ճիշտ ճանապարհ է, պետք է գնալ եւ հնարավորինս էֆեկտիվ այդ թեման փակել դուրս գալ։ Թեման փակված ենք համարում նաև Արարատի մարզում, այստեղ կա մեկ չէ խոշորացված համայնք ազգային փոքրամասնությամբ, կա Արտաշատը, Արարատը, Վեդին եւ Մասիսը, այստեղ եւս խոշորացման հետ կապված առաջիկայում պլաններ չունենք
Ընդհանուր ուսումնասիրում ենք բոլոր տեղերի կառավարման արդյունավետությունները։ Այս փուլում պլանավորել ենք այս 9 համայնքների միավորում, որից կստացվի 3, ինչի ենք սա նախաձեռնել հիմա, որովհետև 2027 թվականի աշնանը այս համայնքների զգալի մասում հերթական թիմ ընտրություններ են, 26 թվականի աշնանը, այսինքն այս տարի աշնանը համայնքների զգալի մասում տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ են նախատեսված եւ կրկնակի ընտրություն կազմակերպելու անհրաժեշտությունն ենք բացառել, այսինքն իրենք հիմնականում իրենց ժամկետներում կգնան ընտրությունների, բայց ընտրությունը կլինի միավորվածի մասով, առաջիկա տարիների համար միանշանակ նոր ուրեմն համայնքներ կառաջարկենք վերամիավորման համար, այսի մասած տրամաբանության մեջ։ Ընդ որում ես ուզում եմ ելի իմ գոհունակությունը հայտնեմ, որ մենք քաղաքական կամք ենք ունեցել եւ վճռականություն ենք ունեցել եւ ունենք դա անելու, որովհետեւ հասկանում եք, հիշում եք ինչքան նրբությունների հետ էր կապված 1000-ի եւ այլն, քաղաքական, մերձ քաղաքական եւ այլն, շատ կարեւոր է, որ մենք հետեւականորեն գնում ենք առաջ եւ մեր համոզմունքները կարողանում ենք իրագործել եւ արդյունքներն էլ տեսնել։ Շատ լավ, կան դիտարկում դրա։ Համեց։ Ես մի պարզ օրինակ բերեմ, պարոն վարչապետ, ցույց տալու համար միավորման գործընթացի կարևորությունը։ Մենք 500 մանկապարտեզ ենք կառուցել վերջին տարիների ընթացքում, որոնցից զգալի մասը գյուղական բնակավայրերում։ Այն գյուղական բնակավայրում, որտեղ կառուցել ենք մանկապարտեզներ, իրենց սեփական եկամուտների հավաքագրման մասը 25-30 միլիոն դրամ է, իսկ միայն մեկ մանկապարտեզի լիարժեք պահպանման ծախսը ավելին է, քան 30 միլիոն դրամ է։ Հետևաբար, եթե մենք միավորման գործընթաց չանեինք, եւ պետությունը պետական բյուջեի միջոցներով մանկապարտեզ կառուցեր եւ այդ մանկապարտեզը հանձներ համայնքներին շահագործման, գյուղական բնակավայրերի ճնշող մեծամասնությունը միայն մանկապարտեզի պահպանության համար անհրաժեշտ գումարը չուներ իրենց բյուջեում։ Այսինքն ավելի պարզ ասենք, պարոն Խուդացյան, տենց դեպք ունեցել ենք իմիջիայլոց այդ խոսակցությունները իմիջիայլոց այդ դեպքից են սկսել։ Այսինքն մենք կարող ենք մանկապարտեզը կառուցելու ենք տալու համայնքին, համայնքը չէր կարողանալու այդ մանկապարտեզի աշխատավարձը վճարել աշխատողների, կոմունալ ծախսերը վճարել, պահպանման ծախսեր անել եւ այլ ծախս, որովհետեւ իրանք չունեն այդքան բյուջե։ Եվ հիմա, բայց մեծ խոշորացված համայնքի մեջ այդ խնդիրները ոչ միայն լուծվում են, այլև մենք նախապայման ենք դնում, որ մանկապարտեզը կառուցվեց, մենք պետք է համայնքի բյուջետավորման ծրագրի մեջ տեսնենք, որ իրանք երկարաժամկետում դա նախատեսում են։ Եվ դա երաշխավորում է մանկապարտեզների բնականոն գործունեությունը եւ զարգացումը։